Հոկտեմբերի 2-ին ժամը 11:52-ին Ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնն է զանգաց քաղաքացին գողության մասին հաղորդում տվեց։ Տեխնիկական միջոցների գործադրման բացել էին Վերին Անտարային փողոցում գործող Սննդի կետի Պահեստային դուրը գողացել ճերկիզվող ողորանը նաև դրամարկում եղած 200 000 դրամա։ Կենտրոնականի բաշնի քրյական հետախույզների համատեղ աշխատանքի շնորհիվ հանցագործությունը բացահայտվեց ཐարմետկերով։ Стаացված տեղեկություն, որ գողությունը կատարել է 29-ամյա երիտասարդ։ Նույն օրնա ձերբակալված ու տեղափոխված կենտրոնական բաժին։ Միջմիջոցառումները շարունակվում էին ոստիկանության կենտրոնական բաժնում՝ ստացված նմանատիպ մեկ այլ հաղորդում։ Քաղաքացին հայտնում էր, որ գիշերը տեխնիկական միջոցների գործադրման փորձել էին ցածել կոնդի իր տանդուրը, սակայն իրենց կամքից անկախ հանցագործությունն ավարտին չէին հասցրել։ Տուրը չեր բացվել։ Ձերագիրը նույնն էր եւ կենտրոնականի քրյական հետախույզների կասկածը, որ դա եւս 29-ամյա երի հասփաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին հանգամանքները པարզվում են ծանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չ է Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով